Նոյեմբերի 16-ին ժամը 13:20-ի սահմաններում Վարդանանց հրապարակում արտասահմանյան Մակնիշի ավտոմեքենան հեծանվորդի է հարվածել ու փախուստի դիմել։ Տարածքում ծառայություն իրականացնող ոստիկանները հասցրել են նկատել մեքենայի պետհամարանիշը։ Հեծանվորդը 2000 թվականին ծնված Ռոման Եսայանն է։ Նա շտաբուժողության մեքենայով տեղափոխվել է Մոր և Մանկան ավստրիական հիվանդանոց, հետազոտվել է ստացել համապատասխան բուժողություն, իրավապահները պարզում են դեպքի մանրամասները։ Նկատեցինք մի մեքենայի, որը հարվածեց հեծանվորդին և չկանգնեց, դիմեց փախուստի, մենք այդ պահին վազեցինք դեպքի կողմը, միայն հասցրեցի մեքենայի պետհամարանիշը վերցնել, վարորդի տվյալները նորից ճշտվում են, կատարվում է նախաքննություն։ Շտապ ուժողության մեքենայով Գյումրու Մոր և Մանկան ավստրիական հիվանդանոցը բերվեց 16 տարեկան Եսայան Ռոման Ավետիսի, գիտակցությունը պարս, բավականին լավ երեխան շփման մեջ է մտնում և ինքը պատմեց, որ մեր Գյումրու հրապարակում, Վարդանանց հրապարակում հեծանվով ինքը վրա երթի ենթարկվել ինչ-որ մի մեքենայի կողմից։ Նա էլ են մեր մասնագետները, մեր բժիշկները, իր մոտ կա ստորին ծնոտի մաշկի քերծվածք և աջ ձեռքի ուրեմն փոքշիկ քերծվածք մշակվել է, ինչպես նաև ենթարկվել է սոնոգրաֆիկ հետազոտության, որով այն օրգանների կողմից ոչ մի ախտաբանական երևույթ չի հայտնաբերվել։